First Armenian Front-ը հայտարարություն է տարածել անդրադառնալով ազգերի լիգայի Հայաստան-Վրաստան առաջիկա խաղին, որում մասնավորապես նշվում է. Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան գնում է կեղտոտ ճանապարհով մեծ սադրանքի, փորձանելով Հայաստանի հավաքականի ֆան շարժումներին հասանելիք տոմսերը մեր ընտրանու առաջիկա սկզբունքային խաղին դարձնել առևտրի կամ սակարկման առարկա։ Այս պահին մարզադաշտի տոմսարկղից պատասխանում են, որ անհայտ է ֆան շարժումների տոմսերի ճակատագիրը։ Սա այն պարագայում, երբ մրցակցի Վրաստանի հավաքականի երկրպագուների հետ շփումների արդյունքում պարզ է դառնում, որ իրենց ֆան շարժմանը տրվել է ամբողջ հյուրերի սեկցիան, շուրջ 900 տեղ, նաև լրացուցիչ շուրջ 1500 տեղ հյուրերի սեկցիայի հարևանությամբ։ Իսկ ընդհանուր առմամբ վրացի երկրպագուների կողմից երևանյան խաղի համար կա տոմսերի մի քանի հազարի հասնող պահանջարկ, որի արդյունքում սպասվում է յուրաքանչյուր տրիբունայում բազմաթիվ վրացի երկրպագուների ներկայություն սև շուկայից ձեռք բերված տոմսերով։ Եթե Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան որոշում կայացնի ֆան շարժումների սեկցիաների տոմսերը մասնակի կամ ամբողջական հանել ազատ վաճառքի, Վրաստանի դեմ խաղի հետևանքների ողջ պատասխանատվությունը ընկնելու է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի ղեկավարության ուսերին։ Նշենք, որ Հայաստան-Վրաստան ֆուտբոլային հանդիպումը կայանալու է մարտի 20-ին, սակայն Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի կայքում տոմսերը դեռևս հասանելի չեն, նշումով, որ վաճառքը կմեկնարկի շուտով, մինչդեռ Վրաստանում մարտի 23-ին կայանալիք հանդիպման տոմսերն արդեն սպառված են։